Crystal Line, Home of Jews, Pat McCannagh Puritz. Thank you.
На русском. Как вы видите отношения между Арменией и Грузией? Как они будут развиваться? И как вы видите будущее Армении? Вы знаете, видимо, я точно не могу сказать, в мире трудно найти других примеров государств, которые тысячелетиями жили рядом и по-серьезному друг с другом не воевали. Поэтому мы должны это понимать и развивать. Думаю, что я... Ինչպես եք երկրաշինքը ձեր ստացել հազանգեր եւ ինչի կարեւոր մեկնաբանում այս առընչությունը ողջ իրավապահ համակարգը հատկապես ընդդրությունը կարուզաշավի վերջին օրերին ակնհայտ վրանգավորումով լծված է մեր դեմ դիր ուժ գիրավելում ընդրակաշավի հասկանալի հրավերներ իրավապահ մարմինների բաժիններ, անօրինական խուզարկություններ առանձնատարանի որոշմամբ, անօրինական ձերբակալություններ, որոնք միջալոց դատական ակտերով հաստատվել են, և այսպես շարունակ, մենք առավոտվանից ուշադիր հետևում ենք իրադարձություններին, և կարծում եմ, օրվա երկու կեսի միջանկյալ հայտարարություն կանենք և մեր հիմնական հայտարարությունը մենք կանենք քվեարկության ավարտից անմիջապես։ Առաջին ծրագրական ինձ զարգացումներ եք նշում։ Սիկա, по-моему, самое главное проблема для нас при расколотном обществе невозможно ничего добиться. Ни безопасности, ни экономического прогресса. Посмотрим по результатам выборов. Ընտրությունների արդյունքից հետո դրա մասին խոսենք։ Սարգսյան, Սերժ Սարգսյան, ներողություն, Ռոբերտ Քոչարյանը ձեզ ներել է իշխանությունը Նիկոլ Փաշինյանին հանձնելու և 2013 թվականին երկրորդ անգամ նախագահի պաշտոնում առաջադրվելու համար։ Գիտեք, դուք ձեր բնավորության համաձայն այնպիսի հարցեր եք տալիս, որոնց պատասխանները ուզում են լսեն բոլորը։ Դե, դուք ձեզ բոլորը կարող եք հաշել, բայց դուք բոլոր չեք,
Ուզում եմ ասել, ինձ կարողաներ է միայն Աստված, ուրիշ ոչ մեկ։ Պարոն, Աբաշա բաջի, բուդից Ռոբերտ Քոչարյանը ինչով է սա պայմանավորված։ Կա դեշը գալիցը։ Պարոն Սարգսյան, քաղաքական ինչի՞ զարգացումների դիտե սուբաջ գալիցը սկատենի։ Об этом поговорим после. А как вы оцениваете шансы? Вы знаете, эти резко отличают от всех тех выборов, которые проходили в Армении. И поэтому сейчас делать какие-то прогнозы, это неблагодарная работа. А спасибо. Что вы делаете? Պարոն Սարգսյան, ապագան ինչպես եք տեսնում, եթե ընտրվի Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Սարգսյան, ինչ զարգացում է ստացվի, եթե Փաշինյանը մեջ դայնը։ Коалицию, а не тут эту коалицию, нужно дождаться их.